Բարև ձեզ, դուք դիտում եք լրազումը, այսօր իմ գործընկերն է Դերենիկ Մալխասյանի եւ Թաթուլ Հակոբյանի հետ զրուցելու եմ ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ռուլոքի զեկույցի մասին, որով նա հանդես է եկել Կարնեգի հետազոտական կենտրոնում։ Նա 6 կետով առաջարկում է, 6 քայլով առաջարկում է Ղարաբաղյան հակամարտության լուծման սցենարը։ Թաթուլ սա իր մեջ այս 6 կետերը իրենց մեջ նոր առաջարկներ ունեն, նոր լեզվի առումով կամ առաջարկների առումով նորություն պարունակում են։ Նոր է հրապարակվել այս զեկույցը կամ նրա ելույթն է սա, որ ունեցել է այդ կենտրոնում արփի, մեկ անգամ կարդալով կարող եմ ասել, որ 100%-ով սա համապատասխանում է Մադրիդյան փաստաթղթին կամ Մադրիդյան փաստաթղթի, այսպես ասեմ, նորացված տարբերակին, թե որ նորացված տարբերակին արդեն վիճելի է այստեղ, որը նկատի ունենք։ Այնուամենայնիվ պետք է նկատենք, որ Օրլիքը կետերով նշել է այն, ինչ որ այս պահին բանակցությունների սեղանին են եւ իմ համար որևէ նորություն չկա այստեղ։ Եվ միակ նորությունը, գիտեք, ինչը կարող է լինել, զուտ, այսպես մարտավարական առումով, մայր մադրիդյան փաստաթղթի հրապարակումից հետո այդ փաստաթղթում, իդեպ ասեմ, մայր փաստաթղթում, որ կողմերին ներկայացվեց 2007 թվականի նոյեմբերին Իսպանիայի մայրաքաղաքում, այնտեղ որպես առաջին կետ նշվում էր, որ Ղարաբաղի կարգավիճակը պետք է որոշվի ապագայում կայանալիք հանրաքվեի միջոցով, չէ՞։ Դրանից հետո սա Ադրբեջանի համար անընդունելի էր, հենց առաջին կետ որպես կարգավիճակ, եւ հետագայում, երբ որ մասամբ գաղտնազերծվեց այս փաստաթղթը, մասնավորապես առաջին անգամ 2006 թվականի հունիսի 22-ն էր, եթե չեմ սխալվում, Վիեննայում էր այն ժամանակվա համանախագահ ամերիկյան պարոն Բրայզան հրապարակեց այդ կետերը, այնտեղ կետերի փոփոխություն էր տեղի ունեցել եւ առաջին կետ բերվել էր, որ հայերը պետք է հեռանան այն տարածքներից, որոնք գտնվում են Ղարաբաղյան ուժերի վերահսկողության տակ, միջազգային բառապաշարով այդ լեզուն, որ օգտագործվել էր օկուպացված տարածքներում, մենք դրան անվանում ենք ազատագրված տարածքներ։ Միշտ այդ կետն էր առաջ բերում, հավանաբար, որպեսզի Ադրբեջանի աչքի համար առաջինը դա լինի, չէ, որտեղ իրենք հիմա զեկույցում երրորդն է, եթե հիմա այս իր ելույթում, որ ունեցել է, կրկին բերվել է առաջին կետ։ Առաջին կետը։ Չէ, երրորդում է։ երրորդ կետը, այսինքն առաջին կետ կրկին բերվել է կարգավիճակը, որ միշտ մի քիչ հետ էր տոնում երկրորդ, երրորդ կետերը, սա է թվացial տարբերությունը, որ կա, մի նորություն, մի փոքր նորություն չասեմ, նորություն այն մարդկանց համար, ովքեր մանրամասնորեն չգիտեն, հետևյալ ձևակերպում է այնտեղ կա, որ պետք է հայերը մոտավորապես հասկանան, որ այն միջանցքը, որ միմյանց պետք է կապի Հայաստանը եւ Լեռնային Ղարաբաղը, Լաչինի միջանցքը, Լաչինի նախկին շրջանը ամբողջությամբ չի կարող անցնել որպես այդ որպես կորիդորի տարած, որպես միջանցքի տարած, որ այստեղ հստակ նշվում է, բայց ես բանակցությունների մանրամասներից որոշ գիտեմ, որ բանակցությունների ընթացքում վերջին որ եղել է Նալբանդյան Մամեդյարով եւ Սարգսյան Ալիև, այնտեղ ոչ միայն սա է քննարկվել, այլ նաեւ գյուղերի անուններով է նշվել, թե հայերը որ գյուղերն են պատրաստ տալու, այսինքն հստակ խոսվել է այդ ժամանակ, ինչպես նաեւ նախկինում, թե ինչ լայնք պիտի ունենա այդ միջանցքը, իսկ լայնքի իմաստով էլ միշտ հայկական կողմն ասում է, դե այնքան լայն պիտի լինի, որ ադրբեջանական կողմը չկարողանա հրետակոծել, բայց գիտեք ինչ կա, հիմա այսօրվա պայմաններում այնքան է զարգանում այս ամեն ինչ, այս հեռահար, այդ հրթիռահար կոծող այդ սարքերը, չգիտեմ, որ ինչքան էլ մեծ լինի, կարող են խփել, այսինքն հիմա Ադրբեջանը կարող է նաև Երևանին այստեղ խփել, էլի, ուզում եմ ասեմ, այս փոփոխությունը այսինքն ոչ մի նորություն չկա, նախկին 6.5 շրջանի փոխարեն հիմա արդեն 20 տարի մանրամասն հետևում է, իմ համար որևէ փոփոխություն չկա ոչ միայն այս փաստաթղթում, այլ ընդհանուր որպես կոնցեպտ այս փաստաթուղթը շատ նման է նախկինում առաջարկված մյուս տարբերակներին։ Դերենիկ, ներողություն եմ խնդրում, Թաթուլին եւս մեկ հարց պիտի տամ, այնտեղ խոսվում է այն մասին, որ հանրաքվեն, որը պիտի որոշի Լեռնային Ղարաբաղի հետագա կարգավիճակը, պիտի իրականացվի երկկողմանի համաձայնության արդյունքում։ Եվ դա պիտի արվի փախստականների վերադարձից հետո։ Այդ բառը ընդհանրապես անիմաստ է դնել, որովհետև ինչ է նշանակում երկկողմանի։ Եթե դու Ադրբեջանի հետ բանակցում ես, իհարկե պիտի Ադրբեջանի հետ բանակցված լինի։ Հասկանում եք, եթե բանակցված չլինի, ապա լուծում չի լինի։ Այս ինձ թվում է ընդհանրապես սա հերթական անգամ շեշտել են այս ամեն ինչը, ինչ վերաբերում է փախստականների վերադարձին, սա էլ է միշտ նշվել։ Եվ ի վերջո, Արփի, մենք պետք է հասկանանք, որ այս 6 կետերը, որ հիմա է Օրլիքը պարոն ասել եւ նախկինում են ամերիկացիները, ռուսներն ու ֆրանսիացիները ասել, սրանք կոչվում են հիմնարար
կետերը հակամարտության կարգավորման, որ պատկերացնում են։ Մադրիդյան փաստաթուղթը ունի 14 կետ։ Հիմնականում այս 6 կետերն են։ Մյուս կետերը այնքան էլ կարևոր չեն։ Եվ այս 6 կետերից բացի մենք պիտի հասկանանք եւ շատ է էլի օգտագործում, արդեն նույնիսկ կլիշեև է վերածվել, որ այստեղ սատանան մանրամասների մեջ է։ Օրինակ, երբ որ ասում է Ղարաբաղյան հակամարտությունը պետք է լուծվի հանրաքվեի միջոցով կամ չգիտեմ այլ բառ է օգտագործում ռեֆերենդումի միջոցով, ինչ բառ որ լինի, երբ է հանրաքվեն տեղի ունենալու, որ պահին է տեղի ունենալու, X ժամը կա թե չէ, ամրագրում է թե չի ամրագրում, այդ հանրաքվեին ովքեր են մասնակցելու, 1988 թվականին, այսինքն դե ֆակտո անտե կարգավիճակի ժամանակ այնտեղ բնակվողներ, այսինքն հարաբերակցությունը մոտավորապես 75-25 թե ինչ ձևով լինի։ Մի խոսքով սատանան մանրամասների մեջ է, անգամ եթե այս կետերը ընդունվեն կողմերի կողմից, սրանից չպետք է մեծ բան ուրախություն կամ հիասթափություն ապրել, ասելով որ դե ճիշտ ճանապարհն ենք, որովհետև մի դետալի պատճառով կարող է ամբողջ այս գործընթացը փլվել։ Ես երևի բաց թողեցի, եթե բաց եմ թողել, խնդրում եմ դուք ավելացրեք, բայց ես չնկատեցի ազգերի ինքնորոշման վերաբերյալ որևէ կետ կամ որևէ ինչ-որ ձև ամրագրում այդ 6 կետերի մեջ, այն դեպքում, երբ ընդամենը մի քանի ամիս կամ մեկ ամիս առաջ տեղի ունեցավ Ղրիմի ինքնորոշումը եւ Ռուսաստանը հայտարարեց, որ ազգերի ինքնորոշումը դա միջազգային նորմ է, որը պիտի հարգվի եւ այլն եւ այլն։ Դերնիկ այս ամենը այս խմորումների եւ վերջին զարգացումների համատեքստում ըստ քեզ։ Արփի, ես այս փաստաթղթի հրապարակումը հենց այս պահին ԿՊ-ի միջազգային կոնֆլիկտային իրադրության հետ երկու բևեռների մի կողմից Ռուսաստան, մյուս կողմից արևմուտք հակամարտության, ուկրաինական դեպքերի, Ղրիմի, այսպես Ռուսաստանի միացման այդ ամբողջ թնջուկի հետ կկապեի եւ բոլորովին պատահական չէ, որ այս պահին ամերիկյան կողմը հանդես է գալիս նման փաստաթուղթով։ Մենք գիտենք, Թաթուլը երևի հաստատի, որ բանակցային process-ը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև զրոյական մակարդակում չկար։ Բանակցային գործընթաց տեղի չի ունենում ըստ էության, իսկ եթե բանակցային գործընթաց չկա, չեն հանդիպում, չեն խոսում, թեկուզ եւ ասենք ոչ առարկայական թեմաներից, մեծանում է պատերազմի սկսման, վերսկսման հավանականությունը։ Եվ եթե նայում ենք պատերազմի վերսկսման հավանականությունը ում շահերին է խփում կամ ով կշահի պատերազմի վերսկսումից, կարելի է հասկանալ նաեւ այս փաստաթղթի հրապարակման տրամաբանությունը։ Ես կարծում եմ, որ Թաթուլը նշեց որևէ նորություն չկար, սա հերթական փաստաթուղթն է լինելու, որ դրվելու է Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների առջև որպես զբաղմունք, ես չեմ կարծում, որ երկու կողմերն էլ համենայն դեպս երևի դժգոհ լինեն այս փաստաթղթից, սակայն վերապահումներով ինձ թվում է կընդունենք, սկսեն բանակցել եւ ամերիկյան կողմի այսպես գործուն միջամտության բանակցային process-ը կվերակենդանանա, հուսանք կվերակենդանանա, սակայն բնականաբար այս փաստաթղթի շուրջ որևէ համաձայնության դժվար թե հասնեն կողմերը։ Նշեցիր ազգերի ինքնորոշման հետ կապված, տարօրինակ զուգադիպությամբ ընդամենը 3 թե այսօր օրերս, եթե այդպես ասենք, Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Իվան Վոլինկինը, եթե չեմ սխալվում, ազգանուն կարող է սխալ արտասանեմ, բայց հայտարարեց, որ ազգերի յուրաքանչյուր ազգ ունի ինքնորոշման իրավունք Ղրիմի հետ կապված եւ նաեւ նշեց, որ Նոյան տապան գործակալությանը տված հարցազրույցում, որ Ղրիմը կարող է նախադեպ, Ղրիմը նախադեպ է, չի կարող, Ղրիմը նախադեպ է։ Սա հետաքրքիր ուշագրավ հայտարարություն է այս ամեն ինչի ֆոնի վրա, թե ռուսական կողմը ինչ ակնարկներ է հղում, հավանաբար նրանք հասկանում են, թե Երևանում Ռուսաստանի դեսպանի նման հայտարարությունը ինչ արձագանք կարող է ունենալ Ադրբեջանում եւ պատահական նման հայտարարություններ չեն արվում։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ ամերիկյան կողմը փորձում է վերակենդանացնել բանակցային process-ը եւ այսպես կանխել հնարավոր պատերազմի վերսկսումը կամ հեռացնել այդ վերսկսման վտանգը, կայանում է նրանում, որ Եվրոպան
ձգտում է ավելի մեծ էներգետիկ անվտանգության եւ այդ էներգետիկ անվտանգության կախվածության թուլացում Ռուսաստանից։ Գիտենք, որ այդ բանավեճը կամ այդ փնտրտուկը բավականին թեժ է այնտեղ ընթանում եւ որպես այլընտրանքային տարբերակ դիտարկվում է նաեւ ադրբեջանական էներգոռեսուրսների օգտագործումը ի հակակշռում ռուսական էներգոռեսուրսների։ Ինչպես գիտենք, եւ երկու գազամուղ եւ նավթամուղ է, մի գազամուղ, մի նավթամուղ է անցնում Ադրբեջանով, Վրաստանով, Թուրքիա, Բաքու, Էրզրում, Բաքու, Կարս գազամուղն ու նավթամուղն են, որոնք անցնում են անմիջապես կոնֆլիկտի հարևանությամբ եւ պատերազմի վերսկսման դեպքում առաջին հարվածը հասցվելու է հենց այդ գազամուղին եւ նավթամուղին։ Հայկական կողմը, եթե չեմ սխալվում, 1 թե 2 տարի առաջ ուղղակիորեն ակնարկեց այդ մասին, որ այդ օբյեկտները դիտարկվում են որպես առաջին հարված ստացող, այսպես ռազմավարական նշանակության օբյեկտներ։ Հիմա, եթե Ամերիկան, որ ադրբեջանական այդ էներգոռեսուրսները որպես այլընտրանք է դիտարկում Եվրոպայի համար, հետևաբար պատերազմի վերսկսման դեպքում ռուսական կողմը նույնիսկ կարող է չհարցնել, թույլտվություն չվերցնել հայկական կողմից եւ անմիջապես իր գործում միջամտությամբ հարվածել այդ օբյեկտներին եւ իջիկ դարձնել, ասենք, Եվրոպայի էներգետիկ անվտանգության հետ կապված այդ կարեւորագույն խնդիրը։ Հետևաբար այս իրավիճակում Միացյալ Նահանգները ամենամեծ շահագրգռվածությունը ունի խաղաղություն ասելը շատ հարաբերական է, այլ ստատուս քվոյի պահպանման մեջ։ Թաթուլ, քեզ համար, քանի որ երկար տարիներ զբաղվել եք այդ հարցով, որևէ նոր բան բնական է, որ չկա եւ դուք նշեցիք, որ չկա, բայց ես ուզում եմ այնուամենայնիվ մի քիչ խոսենք այդ դետալներից, որովհետեւ հիմա զեկույցը կթարգմանվի, կհրապարակվի եւ մարդկանց մոտ դժգոհությունների ալիք կամ հետաքրքրություն ամեն դեպքում կառաջանա եւ տարածքների մասին խոսենք, որ գրված է կարծեմ երրորդ կետով նշեցին, որ տարածքները ազատագրված տարածքները մեզ համար միջազգային տերմինաբանությամբ օկուպացված տարածքները պիտի վերադարձվեն Ադրբեջանին, որովհետեւ դրանք եղել են Ադրբեջանի իշխանության տակ եւ այդ իշխանությունը պիտի վերականգնվի, առանց որի հնարավոր չէ Ղարաբաղյան հակամարտության լուծում։ Տարածքների վերադարձը մեզ համար այսօր ցավոտ խնդիր է, ինչպես ենք պատկերացնում այդ գործընթացն առհասարակ եւ ինչ նշանակություն ունեն այս տեսակ զեկույցներն ու հրապարակումները։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ Հայաստանի եւ Արցախի համար առաջնային նշանակություն ունի ոչ թե տարածքները, այլ առաջնային նշանակություն ունի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակն ու անվտանգության խնդիրը։ Շատ բաներ ուղղակիորեն կախված են անվտանգությունից։ Գիտեք, երբ որ ամեն օր, ամեն պատեհ առիթով Ադրբեջանը հայտարարում է, որ միևնույնն է, իրենք զորով լինի, ուժով լինի, հրով լինի, պետք է իրենց դրոշը ծածանեն Շուշիի եւ Ստեփանակերտի վրա, այս պայմաններում հայկական կողմից ակնկալել, որ ճկունություն այդ տարածքները վերադարձի հարցում իմ կարծիքով լուրջ չէ։ Հետևաբար ես կարծում եմ, որ այստեղ նայեք արփի, այստեղ ես դետալներին իհարկե կարող ենք անդրադառնալ, բայց դետալներին անդրադառնալուց առաջ ես մի ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել։ Նայեք, երբ որ խոսում ենք կարգավորման մասին, ես միշտ նշում եմ, որ կարգավորման համար որպես, այսպես ասեմ, լավ դաշտ, լավ 3 մակարդակ գոյություն ունի։ Առաջինը միջազգային մակարդակ, երկրորդը էլիտաների մակարդակ, երրորդը հասարակությունների մակարդակ։ Տեսեք, միջազգային մակարդակում երկար բարակ չխոսեմ, էլի Ամերիկայի ու Եվրոպայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հարաբերությունների մասին։ Այսօր կարող ենք ասել 0 անվստահություն եւ այս Ղրիմի, Ուկրաինայի դեպքերի պայմաններում ինչի մասին է խոսքը, այսինքն միմյանց ընդհանրապես չեն վստահում։ Այսինքն այս մակարդակի վրա 0 վստահություն։ Այս մակարդակը, իհարկե ես սրանով չեմ ասում, որ Ղարաբաղի կարգավորման լուծման բանալին միջազգային հանրության ձեռքում է, ոչ իհարկե, բայց այն պահին, երբ որ կողմերը մոտ կարող են լինել եւ մենք գիտենք, որ լուծումը, եթե երկկողմանի ընդունելի լուծումը պետք է լինի ցավալի, ահա այս պայմաններում միջազգային հանրության օգնությունը շատ կարևորագույն նշանակություն է ունենալու։ Երկրորդ մակարդակը, էլիտաների մակարդակը։ Դուք տեսեք, թե ինչ բառապաշար է օգտագործում Իլհամ Ալիևը, դուք տեսեք, թե ինչ բառապաշար են օգտագործում, իհարկե ավելի մեղմ բառապաշար։ Պատասխան բառապաշար։ Այո, Հայաստանի ու Արցախի իշխանությունները, եւ դուք կհասկանաք, որ էլիտաների միջև էլ 0 է գրեթե այդ վստահության այդ մակարդակը, հասարակությունների միջև
բացարձակապես չկա ձևավորված ոչ Հայաստանում, առավել եւս Արցախում, առավել եւս Ադրբեջանում հասարակություն, որը դուրս կգար փողոց ու կասեր ես խաղաղություն եմ ուզում, հերիք է որ շփման գծում սպանվեն երիտասարդ հայեր եւ ադրբեջանցիներ, այս ամենը չկա եւ այս երեք կարևորագույն բանի բացակայության պայմաններում խոսել ինչ որ հիմնարար սկզբունքների մասին, սա զբաղվել ուղակի, այսպես ասեմ, զբաղվել մի զբաղմունքով, զբաղվելու համար, բայց ես համարում եմ, որ այնուամենայնիվ շատ կարևոր է, որ Հայաստանի հատկապես Ադրբեջանում հասկանան, որ բանակցությունները վերջնականապես չեն մտել փակուղի, որովհետև պատերազմի վերսկսման ամենամեծ զսպող գործոններից մեկը դա խաղաղ բանակցություններն են։ Քանի դեռ բանակցություններ կան, թեկուզ դրանք ասենք դատարկ բանակցություններ են, անիմաստ են եւ այլն, այնուամենայնիվ դրանք զսպող գործոններից մեկն են, որ Ադրբեջանը չսկսի նոր պատերազմ։ Ազատագրված տարածքները համարվում են, մենք դիտարկում ենք որպես անվտանգության երաշխիք եւ այս հիմնարար սկզբունքներով կամ 6 կետով առաջարկվում է տարածքները հանձնել Ադրբեջանին, փոխարենը կստանանք միջազգային խաղաղապահ ուժերի օգնությունը կամ ներկայությունը որպես երաշխիք անվտանգության։ Տերնիկ նորից հաշվի առնելով միջազգային փորձը, վերջին իրադարձությունները Ուկրաինայում տեղի ունեցած, որքանով են դրանք աշխատող մեխանիզմներ, որ հնարավոր կլինի կանխել այն վտանգները, որոնք հնարավոր է կանխել այսօր ունենալով ազատագրված տարածքներ եւ հայկական զինվորի ներկայություն սահմանին։ Կոպիտ արտահայտվեմ այս առումով միջազգային կառույցների տրված երաշխիքները դիվանագիտական, քաղաքական եւ դրանց վրա հույս դնել ուղղակի հիմարություն է, պատմությունը բազմաթիվ անգամներ մեզ մատուցել է ապացույցներ, որ նման կերպ վարվող ազգերը որևէ հաջողություն չեն ունենում։ Մեր հայերի վրա կարող ենք այդ օրինակը բերել, բոլորս գիտենք Սևրի պայմանագիրը, միջազգային երաշխիքները, Ամերիկայի Միացյալ Նահանգների Վուդրո Վիլսոնի գլխավորությամբ եւ ինչ եղավ։ Ոչ մի բան, չէ, չունեցանք այն Հայաստանը, որը գրված էր Սևրի պայմանագրով, տրված էր Սևրի պայմանագրով, քանի որ Հայաստանը ինք իրենից ուժ չէր ներկայացնում, չուներ տնտեսություն, չուներ բանակ եւ ոչինչ չուներ այս իրավիճակում։ Հետևաբար միջազգային կառույցների վրա, խաղաղապահ զորքերի վրա հույս դնելը դա ամենավերջի բանը, որ փրփուրներից կախվել է, որը պետք է անել, այսինքն ընդհանրապես պետք չի նման բան անել։ Նույն վերցնենք Ղրիմի օրինակը, գիտենք, որ 1900-ական թվականների սկզբներին, 90-ական թվականների սկզբներին մի կողմից Արևմուտքը, մյուս կողմից Ռուսաստանը Ուկրաինայի ատոմային պետություն դարձնելու ժամանակ տրվել էին երաշխիքներ տարածքային ամբողջականության եւ անվտանգության հետ կապված։ Եվ ինչ եղավ, կարծեմ 94 թվականին էր, 94 թվականից անցավ ուղիղ 20 տարի եւ 20 տարի հետո Ուկրաինայի տարածքային անվտանգությունը դրվեց հարցականի տակ այդ նույն երաշխավորներից մեկի կողմից, որը Ռուսաստանն էր այս պարագայում եւ Ղրիմը։ Մյուսները չկարողացան երաշխավորել։ Մյուս երաշխավորները արևմուտքից ոչինչ չկարողացան անել կամ չուզեցան ուղղակի անել այդ ամեն ինչը։ Հետևաբար պետք չէ միջազգային հանրությանը, միջազգային կառույցներին, միջազգային իրավակարգին, օրենքներին նման մեծ ուշադրություն դարձնել, դրանք անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման են խաղաղության հաստատման, տարածքային ամբողջականության պահպանման համար։ Դրանք գործում են այն դեպքում, երբ ուժերը իրար հավասարակշռում են։ Ասենք Հայաստանը եւ Ադրբեջանը, եթե ունեն համահավասար ուժեր ռազմական տնտեսական, այդ դեպքում կշարժվեն միջազգային օրենքներով եւ միջազգային կարգով։ Եթե դրանցից մեկը շատ թույլ եղավ, այդ դեպքում ուժեղ կողմը անպայման թքած է ունենալու այդ միջազգային օրենքների եւ իրավունքի վրա եւ վարվելու է այնպես, ինչպես վարվեց օրինակ Ռուսաստանը Ղրիմի պարագայում։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար, շնորհակալություն նաեւ ձեզ, այսպիսին էր լրատվությունը, շարունակեք հետևել Civilnet-ին։